μια συνέστηκε κι ο Αγγέλη. Ευχαριστώ πάρα πολύ, Ζόγκο. Α, μια συνέστηκε κι ο Αγγέλη. Γιατί δεν σου βγαίνει ξένε. Πάτρα και τσέτο Εδώ. Χαϊταρακούμε μεζί. Μεζί. Ασελικούνε δεν είναι αγιαστάνο μα, directly ασαγέκεται ο πατάρακα χαγκαρέλου ή ραμόν κούνε εδώ. Κατένα ηρικούνε. Ηρικούνε κατένα. Τι βήμε και. Yes, και σε βρε material μια ρε. Πατάρακα χαγκαρούμε. Yes, χαγκαρούμε. Έσχο σαξούνο. Okay, ήρικο να κατενασούρε μεν. Τι δει με σδουιέλ, μπολόρνε να μεν είστε. Ես չեմ սպառնում, մատերիալ միարը հենց այդ է հայտարակում եք. Ամոտ չկա ձեր. Եկե պատարակն ես խանգարում. Կներկանում, ինչպես է ձեր անունը? Գորդիտ գնացել. Ո՞ւմ եք գնում բռնեք. Մարդկանց եք բռնում դուք, մարդկանց եք ստեք բռնում դուք. Ստեմ մարդ բռնում, էսի եկեղեցի է, գիտես ուր ես եկե։ Ինչ նորասեցիք, որ դուք գնում եք մարդ բռնելու, ես դրաման հարց եմ տալի։ Մանգալու։ Հա, ոքե, ես վիդեոն բոլոր համարդ գուվարկեմ ծրի, բատ ես որ վիդեո միարեք, որ դե եստեղ սիքյուրիթիներ կան, որ հարցնում եմ, եթե ամոչ է մի հարցնում։ Իսկ ստեղ մենակ ես եմ մեղտարում։ Չէ, հարցնում եմ, մեկ որ տեսնում եմ, ես հարցնում եմ, իրավունք ես 3 հոգեից եմ Ես հանգիս կանգնած նկարում եմ, ձեզ նեղություն տալիս եմ ես։ Չէ, ինչ նաստե խնդիր է բա։ It's against the rules of the CIA. CIA? Forgive me. Առանց նկարելու չես կարում հետս խոսես։ Չէ, որտև ինձ իստեղ արդեն սադրում ենք հանի հոգի։ Ինչ եք ուզում ինձանից։ Ընդհանրապես ոչ մի բան։ Բայց ինչ եք եք եստեք կանգնել։ Որտև հանդիպում ունեք Սրբազանի հետ Արանելա անդեղ։ Հանդիպում ունեք։ Ես տեղյակ չեմ հանդիպումը։ Չէ, չի ստացել։ Այսքան ժամանակ ես ուտ խոսել եմ։ Գիտեք, ես մի անգամ էլ հանդիպում ունեի, որ ինձ չկայացավ։ Ինչ չկա։ Կովնան Սրբազյանը։ Ես եմ անձամբ ներկա եղել։ Հանդիպմանը։ Այո։ Դուք ինչպես եք դուք եղել։ Ես ուզում եմ չեմ։ Աստեղ խոսել եմ անջ։ Արիկ, բայց դեռ ոչ դուք դուք ինձ անձամբ։ Արա, Սրբազանի հետ ինչ որ բան ունեք ասելու, սպասում եմ ձեր բանին։ Ո՞վ է սպասում ձեր բանին։ Արեք, արեք, հա։ Ընդհանրապես եկեղեցի դուրս կա։ Հաջողորդն են ասքուրիկ։ Ուրախ եմ։ Ես էլ կանգնենք խոսանք։ Գնանք, հանդիպում ունեք դու։ Ո՞ւմ հետ։ Սրբազանի հետ, Արանել անդը։ Ես Սրբազանի հետ հանդիպում ունեմ։ Այո։ Բայց առանց կամերաների։ Լավ, եթե ես գտնեմ, որ հարկը համար կամերան անջատել, կամ Արանել անդը։ Ինչ, Արանի մամաց ի՞նչ է։ Գարանտիա ի՞նչ է։ Ես չեմ հասկանում, դուք արա։ Դուք եկել եք ինձ իմ ձեռքերը բոլորելու, դուրս հանելու եկել եք, ոչ իմ նկարելու համար։ Ո՞վ սխալ, այ սխալ բան եք խոսում։ Ոչ մեկ ձեր ձեռքերը չի բոլորը, ոչ ձեզ ոչ մատով կապելա, ոչ մի բան չկա։ Իզու ձեզ Ամուր են կանգնեց։
քանի անգամ ինձ գցել եք Facebook, ես գիտեմ։ Հա, ես գիտեմ, որ մենք ես առաջին հանդիպումը չի մեր։ Մենք շատ ենք հանդիպել։ Այո։ Բարև ձեզ։ Բա, պոտավորված դրանում։ Իդեա հետ է սրբազանի հանդիպում։ Սրբազանի մոտ։ Տեսեք, ուրեմն ես չեմ գոսա։ Okay, հիմա մենք իրան եմ հետևում։ Գնացեք ճիշտ։ Բարև ձեզ։ Տեսեք, դուք արդեն սկզբից դերեք կողը։ Ոչ, ոչ։ Մատթեոս 12, Քրիստոսը կարող է ասել Մատթեոս 12:21, 21:22-ը ինչ է կարող։ Դուք սկզբից դերեք կողը չէ։ Չէ։ Դու ասեցի, որ դերը չէ, ու մի միլիոն։ Տեսեք, հիմա դիմավես, որ ասեմ կամ չէ։ Ոչ, չեմ ողի, որ դուք կողը չեք։ Պարզ մարդկային հաղորդակցության էտիկետը դուք խախտում եք։ Ես ձեզ հրավիրել եմ, որ մենք զրուցենք, ոչ թե բիզնես քննություն վերցնենք։ Լավ, քննությունը թողնենք այն հարցը մի կողմից։ Հիմա թողնենք այն հարցը, դե դուք ո՞վ եք, որ պիտի քննություն վերցնենք որևէ մեկի, ոչ թե այս։ Ձեզ հետ էլ հիմնականում ոչ ոք չի։ Բայց ես հարց եմ տալիս քեզ։ Ձեզ 21:22-ը ճանաչում ես։ Ոչ թե կոնտրոլում եմ դիտարանենք։ Ահա։ Որ Հիսուսը մտավ։ Այո։ Սրբավայրը եւ մաքրեց այն անձերը, որ խողեր աշխատում էին եւ հանցախոսներ եւ այլն։ Չէ, հիմա մենք այսօր ունենք մեկ եկեղեցի մեջ, որ մեր սուրբ եկեղեցի մեջ մտեր է եւ ամեն մարդ իր շուրջը կանգնած է, որ կոչվում է Գարեկին։ Հիմա դուք Հիսուսն եք։ Ես Հիսուս չեմ, ես ամենս Հիսուս եմ։ Այդպես լեկտիվություն ենք արել։ Բայց այն լեկտիվությունը։ Բայց ո՞րն է մեր լեկտիվությունը, ներողություն հարցով են ցելել։ Իսկ ինչպես եք ցանկանում, որ մենք մեր ձայնը բարձրացնենք։ Մենք այսօր Հայաստանում ունենք քաղբան տարկյալներ։ Մենք այսօր ունենք աղքատության հասած 80% ժողովուրդ։ Իսկ եկեղեցին մաթեմատին չի կպցնում ինչ որ մի բան անելու համար։ Եվ նաև Աստվածաշունչը ասում է, որ անօրենություն անողների կողքին չկանգնես։ Իսկ այսօր հայոց եկեղեցին ոչ միայն կանգնում է, այլև հենց ինքն է այդ անօրենությունները անում։ Այսօր ոչ մեկի համար նորություն չի, որ գոյություն ունի կաշառակերություն եկեղեցում։ Մենք այսօր հարցեր ունենք ձեզ եւ փորձում ենք մեր ձայն այսպես բարձրացնել։ Ինչպես իմանում եք, Հալաջան Քրիստինեյա։ Քրիստինե ջան։ Ես ցուտը մի բաց։ Դու խոսում ես ծափապատկություն։ Ես ազատագրնամ Քրիստինեյա ասած։ Եթե փաստեր կան, այդ փաստերը պետք է ներկայացնեն։ Փաստերը այսօր ամբողջ լրատվամիջոցները խոսում են քաղբան տակելու մասին։ Դրա մասին ի՞նչ փաստեր եք դուք ուզում։ Դրա հարցերը ռոման վերաբերյալ իրանց գնահատականները պետք է իրավապահները տան։ Գիտեք, երբ որ ներողություն, իսկ երբ որ ժողովուրդը կանգնել էր սասնածրերի կողքին, ուր էր եկեղեցին։ Ինչի՞ չգնաց խաղություն պահեր, ինչի՞ չգնաց ժողովրդին կոտորածից փրկեր։ Ինչու մի հատ ստեթմենտ չգրեց մեր ամենայն հայոց կաթողիկոսը։ Ինքն իմ կաթողիկոսն է այսօր, ես քրիստոնյա եմ։ Ինչի ինքն իմ ձայնը չներկայացրեց։ Երբեք ոչ մի տեղ կառավարության անօրինությունների դեմ։ Դուք ինչ եք մտածում։ Դուք ձեր ցանկացած քմարաջուկի դեպքում դիտեց ինչ պես դասում քմարաջուկը։ Ներողություն, սաստացել եմ քմարաջուկի չէ։ Դուք հասկանում եք ինչ եք ասում սրբապատ։ Եկեղեցին ժողովրդի հետ պիտի լինի, ոչ թե ժողովրդի հետ։ Այո, դուք խոսում եք սրբապատկությունից, դուք բերել եք մի պիղ ֆարարացի, դարձել եք հայոց ազգի վեհապարը, եւ դուք խոսում եք սրբապատկությունից։ Ես ուզում եմ ուրեմն ձեր բարերը կշռեք։ Ես շատ կշռված եմ խոսում։ Հավատացեք, շատ կշռված եմ ձեր բարերը։ Ես ձեր մնացեք բնորոշումներ։ Ամեն ինչից վեր, մինչ այդ սկեմը դուք անեք, դուք ին նման հավասար մարդ արարած եք։ Մենք խոսում ենք հավասարը հավասարի։ Ես իրավունքների մասին ենք խոսում։ Դուք ինձ ասում եք ինչ անեմ։ Ես ուզում եմ աչքերը բացեմ այն մարդկանց, որոնք գնում են այունով ոցված վեհապարին պաշտպանելու, պատարակ լսելու նրա։ Ուրեմն ես անգամ սկեմով որևէ ձևով չեմ մտածում, որ դա կարևոր չի։ Ես խոսում եմ այն մասին, որ դուք երբ որ մարդու մասին արտահայտում եք, առավելովին ստացվում է։ Փաստերով եմ արտահայտում։ Փաստերը չտեսա դեր։ Փաստերը ձեր արժեք։ Այս փաստերը ասա ձեր իսկ ասա ձեր կողմից կրված։ Ասա պատյակներից են։
Պատրիարքը, պատրիարքը քոյություն չուներ ձեր մոտ։ Հետո կարդացեք։ Հետո այն, որ միջև երբ եք շարունակեց, այն իշխանություններին, որոնք երկիրը տանում են կործանման, որոնք հալացում են այսօր մեր ժողովրդին, որոնք լրացնում են այն մարդկանց, որոնք փորձում են որևէ մի բան անեն, միջև երբ եք կանգնելու այդ իշխանությունների կողքին, չէ՞ որ դուք նրանք եք, որոնք կոչված եք ծառայեք հենց այս ժողովրդին, բայց ի՞նչ եք անում դուք, դուք լրացնում եք ձեր աղոթքներով, դուք կարծում եք ձեր հոգու փրկություն ունենա։ Հիմա ձեր այսօր ակցիան ուղղված է երկիրը փրկելու։ Հիմա այս ոչ այս ակցիան ուղղված է։ Իհարկե։ Ես պատրաստ եմ նույնիսկ զենք վերցնել այն մարդկանց դիմաց, որոնք այս ձևով լրացան են մատնում ժողովրդին։ Կործանման են տանում երկրին, սահմանին զոհ ունենք։ Ինչ է կանում դրա համար։ Ամեն օր սահմանին ապացում են հոգու հանգստության համար, ինչ պետք է անեն։ Եթե իշխանությունների գրպանը մտած ձեր կաթողիկոսը լրության է մատնել այս ամենը։ Դուք ինչ եք առաջարկում, որ ավելի սահմանում զոհեր չլինելու համար։ Գիտեք, մի սահմանային իշխանությունների, որոնք ծառայում են Ռուսաստանի, համախմբեք ժողովրդին, համախմբեք, որպեսզի ազատ պայքար տանեն կոռուպացիայի դեմ, անարդարությունների դեմ, անարդար ձերբակալությունների դեմ։ Վերջի վերջո հիշեք այդ սասնատրեր, որ այսօր բանտերում են, այդ մարդիկ ներողություն վերջացնեմ, կռվել են ոչ միայն հողել ձեր, նաև ձեր եկեղեցերի համար։ Ղարաբաղում ձեր եկեղեցերը պաշտպանելիս արյունաքամ են եղել այդ պատերի տակ։ Նո, ձեր համար եմ խոսում ես։ Ես ինչ-որ չեմ ուզում։ Խնդրեմ, պատասխանեք, եթե կարող եք։ Դուք ինչ եք անում այսօր սասնածրերի տղաների համար, ովքեր որ հերոսաբար պաշտպանել են ձեր եկեղեցիները Ղարաբաղում։ Սասնածրերի արածը ահաբեկչություն է։ Ոչ, ո՞վ է որակ։ Ներողություն, էսի պաշտոնական որակում է եկեղեցու կողմից։ Սա պաշտոնական, այո, մի րոպե։ Սա 20 միլիոն դրամ որակում է, դա ահաբեկչություն չի։ Կողմից արվածը անընդունելի։ Ոչ։ Մենք խոսանք ներողություն, մի րոպե, սա պաշտոնական ստեյթմենտ է, մի վարկյան, սա պաշտոնական ստեյթմենտ է, ամենայն հայոց կաթողիկոսը գիտի ձեր այս ստեյթմենտի մասին։ Ամենայն հայոց կաթողիկոսի տեսակետին ծանոթանալու համար կարող եք մայրաթուրի դերակատվական համակարգի։ Օ, գիտեք ինչպես, մենք փոխել ենք, բայց չենք կարողանում։ Եթե Գարեգին ամենայն հայոց կաթողիկոսը կարող է մեզ հետ հանդիպել այս հանդիպումից հետո, պատրաստից հետո, մենք պատրաստ ենք ցանկացած ասի հիմա չի իրականացնել, բայց հանդիպել իր հետ, բայց դուք պետք է մեզի անպայման վստահեցնեք, որ հանդիպումը կանալու է։ Մենք ուզում ենք իմանալ իր պաշտոնական ստեյթմենտը, թե ինքը ինչ է կարծում սասնատրերի առաջնային հանդիպելը, մտածում եմ, որ կարելի է քննարկել նաև վերապարի այդ հանդիպումը կազմակերպելու մասին, բայց ձեր այդ հանդիպման ընթացքում արդեն մոտս համոզում ձևավորվեց, որ անիմաստ է դա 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 իհարկե դուք չեք հարցնում, ասի որ դեպքը ուզածը չենք ասել, այլ մենք համամիտ չենք ձեր ասացին, եւ իհարկե այնպես ինչպես որ Հայաստանի նախագահը իմանալ է հիմա ներսում եք ասել, ես հաշվում տալու որ դուք իմ ուզածը ասեք, ես ընդամենը ակնկալում եի որ դուք էլ բազմինեք քննարկման համար։ Ես ասում եմ, ասում եմ, սերտաց ինչ որ նախադասություն դեր։ Չէ, ոչ ասում առանց բերելու այն, որ մարդը իրավունք ունի իր ազատ իրավունքները պաշտպանելու համար զենք վերցնի։ Եվ նա ոչ թե ահաբեկիչներ են, այլ ապստամներ, ապստամներ ընդդեմ այն անարխիայի, այն բռնապետության, որի մասն եք կազմում դուք եկեղեցին նրանց դեմ։ Նրանք ահաբեկիչներ չեն, նրանք մեր փրկիչներ են, ոչ դուք։ Այսօր դուք էլ եք, չէ՞, ձեր իրավունքները պաշտպանում։ Իհարկե, իհարկե։ Ես ինձ ձայնն էի բարձրացնում եւ կշարունակեմ գոռալ, միջև այնքան, որոնց այն մարդկանց աչքերը բացվի եւ ականջները բացվի, որոնց դուք փորձում եք հիմարեցնել։ Լավ, փորձենք հիմա հասկանանք ինչա պատասխան եկեղեցին անել։ Ես ուզում եմ հավատալ, որ մեզանի ժողովրդն է, երբ որ դի մեկնի է աշխարհից, վերջի գողնակության զգացում ունենա, որ իր երկրի համար ինչ որ բան արել։ Հավատացեք, մենք արել, բայց դուք չեք արել։ Այո, մենք մեր ստարտափը ոչ ի՞նչ արեց։ Դուք մեր երկրի ցանկի արդարացումից հետո, որ օծվեց այդ արյունով, ի՞նչ արեց այս ժողովրդի համար։ Այսօր կոչվում են երկիրը փորձում իր հովանավորած իշխանավորներով։ Դուք որտեղ եք շուրջը։ Հայաստան։ Ես ավենդեր եի։ Հիմա որտեղ։ Դեռ ես ասեմ հիմա։ Որտեղ դուք այնքան մեծ ու ծավալուն աշխատանք եք արել, լրացնելով մի ողջ ժողովուրդ։ Մենք այսերից ենք ուզում մարդկանց աչքերը բացել։ Տանում ենք ամեն ինչ,
Եվ գիտեք ինչ։ Հաստատ մենք մի ողջ ժողովուրդը լրացել ենք, դուք չեք կարողանա։ Իհարկե, չեք կարողանա։ Չեք կարող լրացնել։ Մեր նման, այո, 10% են, բայց գիտեք ինչ, ցանկացած փոփոխություն սկսվել է ընդամենը 10%-ից։ Ու իմացեք, այսօր Սերժ Սարգսյանը հայտարարում է, որ փողզիջումներ են լինելու, պաշտոնապես հայտարարվել է։ Եկեղեցին ինչ որ։ Շահեկան պահի կներեք։ Այո, շահեկան պահի, այո, պետք է նշեմ։ Ինչ փող պիտի ստանան այդ հողերը հանձնելու դիմա։ Աթե եկիրը վաճառել են։ Եկեղեցին ինչ է մտածում։ Մեկ-մեկ խոսեք։ Ինչ փող սեջման մասին է խոսքը։ Մի դոպե։ Իհարկե։ Իհարկե։ Այո, բազմատիվ ազատամասերը վաճառնի եւ այն հարստությունը, որ հիմա դիզած է իր բանկերում, դրանով բանակը զինի։ Այո։ Այո, պատրաստ եք բանկանը։ Այո։ Ոհ։ Ճիշտ է։ Ներողություն, միգուցե ամենայն հայոց կաթողիկոս ընտանիք է ունի։ Ներողություն, հարց եմ տալիս։ Ամենայն հայոց կաթողիկոս ունի ընտանիք։ Ձեր հարցադրումը անհետ է։ Ինչու է անհետ է։ Սա հակասում է եկեղեցու օրենքներին։ Ամենայն հայոց կաթողիկոսը պետք է երեխաներ չունենա, իսկ դա երեխա ունի։ Եվ դա արդեն լրատվամիջոցներում քննարկվում է այդ հարցը։ Ո՞վ է ասում։ Դուք ինքներդ դուրը պատրիարքներ։ Պատրիարքները ձեր արժեք դրած ա։ Ես ճանաչում եմ ես բոլոր հրապարակում։ Դե եթե ճանաչում եք, ինչի՞ եք ստում։ Ո՞վ է։ Դասում եք ասում, եթե ճանաչում եք ու փաստերը կան պատրիարքների գրվածը ու ասում եք ճանաչում եք, հիմա ասում եք ընտանիք չունի, դա արդեն ի՞նչ է։ Ինչը չի ասում չունի, ինքը չի ասես չունի։ Ես քիչ առաջ ինքը հարցին հարցով պատասխան։ Ես քիչ առաջ դու ասել ես որ դամ աշխատենք կորեկտ լինենք միացանը։ Ես դες ստախոս չեմ անել։ Մենք է սիրում ենք դες ստախոս չեմ անում։ Ինչու եք ստում։ Լավ, շատ 4 րոպե մնաց։ Հետո չաշխատի։ Հիմա ուզում ենք իմանանք, եկեղեցին հողեր հանձնելու հետ կապած, ասենք Շահեկան պահին, եթե Սերժ Սարգսյանը հանձնի հողերը, ինչա պատրաստում անի եկեղեցին։ Ես ձեզ այստեղ հասարակական քաղաքական խնդիրների շուրջ կոնսուլտացիա չեմ հրավիրել։ Բայց ինչի եք հրավիրել։ Ես ուղղակի հրավիրել եմ, որպեսզի ձեզ հորդորեմ, որ ձեզ դուք մնաք։ Լավ, արդեն լսեցի մեր ասածը, շարժենք։ Շնորհակալություն Սրբազան։ Զորքան սա ճանապարհ չէ։ Ճանապարհը սա է, սա միակ ճանապարհն է։ Միակ ճանապարհն է։ Միակ ճանապարհն է։ Որտե՞ղ մենք բավական երկար ենք եղել։ Եվ բավական երկար ձեր իսկ խոսքը հետևելով գնացել են։ Օրինակ ես ցանոթ եմ։ Այլ է ճանապարհը։ Ես չեմ։ Ռազմական ապստամբություն ընդեն այն եկեղեցու, որը պաշտպանում է բռնապետական այդ հանցագործներին։ Դատելով ձեր վարկածից ես չեմ կարծում, որ դուք որևէ մեկին երթևել լսած լինեք։ Շատ քիչ սպասան։ Դուքի մարկագծի վրա։ Շատ քիչ սպասան, բայց ես որպես թոքում պատրիարքին Եղբորին տղան եմ։ Դուք թոքում պատրիարքի անվան ներքո դիմի թաքնվել։ Շատ կներես։ Ինքը չի թաքնվել։ Ես չեմ թաքնվել, ես ասեմ, ես գիտեմ ներսի խոանոցը։ Իդեպ դուք պատիվ ունեք Շահեն Աթալիի ծովի հետ, իդեպ։ Պատերում ունեք։ Խնդրում եմ հաշվի առեք դա։ Պատի ես քիչ Շահեն Աթալիի դեր բարձ չեմ լինի։ Ինքը չի հակվում իր, թե չի մացած։ Այն բաժակը հողնած սրբազան նալ անցյալոր ծեր ներկայությունով չեմ հաներին ստարացքեն, որ հայտարարություն էր ձեզ համար, ճիշտ ասած։ Արամանուկյանն է Շառնաթլի թորը։ Այո։ Ես իր աշակերտն էի մինչև 16 տարեկան։ Դե Շառնաթլին քրիստոնեական գործ չի արել, ինքը մարդասպան։ Չէ, ինքը քրիստոնեական դաս ասել չէ։ Ինքը թուրքասպան է։ Ինչ որ է։ Շառնաթլին թուրքերի դեմ է մարդը չէ, ոչ թե հայ։ Ինչ ձեր կարծիքով հայտականքի դիմաց ինչու պատահել։ Հայ եկեղեցում պատահվում է ասել։ Հայտականքի դիմաց։ Հայտականքի դիմաց չի, դա եկեղեցի է։ Ոչ, եկեղեցին իմ մարդը։ Եկեղեցի եւ եկեղեցի շուրջ արմեր բանալու։ Ես շատ եմ ստացած, այնում հավաքված գումարներով։ Ինչ քրիստոնեական կարոզը պետք է գա։